Բարև ժողովուրդ ջան, ինչպե՞ս եք։ Դրամատությունները լավ են այսօր։ Տեսնում ենք ու նստում ենք մենք։ Այս կողմերը օպերան լավ է երևում։ Մարիա քույրիկին էլ մի բաներ պիտի զրուցեն։ Karova esyerke gıtarna kohama. Oh Maria, Khantrumem lav imastov harçınner artsri mezi uris midereretan. Ah Maria, Բարի երեկո, այսօր Սիվիլնետի կտորում հրաշալի հյուրեր ունենք. Արտո Թունջբոյաջյանը և Գագիկ Խոդավերդին, Armenian Navy Band-ն է ներկայացնում այսօր այստեղ. Բարև ձեզ, բարև ձեզ. Շատ ուրախ ենք ձեզ այստեղ տեսնել. Արտո, վաղուց եք Երևանում, ինչ ծրագիր ունեք, ինչ նպատակ ունեք այս այցի ընթացքում? 4-5 օր է այստեղ եմ։ Գամալ մի դոր դա շատ կարող եմ իսա պատեն, բայց ես մեկ-մեկ ժողովուրդը գիտեր, որ ես այստեղ չեմ ապրում, հիմնականում Ամերիկա ապրում եմ, բայց 98-ից փորձում եմ ապրելու, կամ ես չեմ հասկանում, կամ իրենց չեն հասկանում, մի բան մեզտեղ չեն կարան գործ։ Ամեն այցի ժամանակ? Ամեն ժամանակ ուրիշ մի տուն վարձով կամ հյուրանոց մնում եմ, բայց այդքանից դա կարևոր ինձ համար, այդ ուղղությունը մի ազգ լալով մի ուղղությունին, մի նպատակին հավաքվել, հատոր համար համերգներ դարձեմ այստեղ, քոնե միտքս փորձում եմ առաջարկել, ես կիսվում եմ, հասկացար, չեմ ասում, այսի ճիշտ է, բայց մի գդոր երազանք ունեմ, ես կիսվում եմ նե սենց մարդեր բոլորն է կարողա պերաննեն ալպանան ու խոսենց իրենց միտքերը, կարողա այդ գիսվելից մի լավ մի նպատակ կարան կտնել ազգի համար, որովհետև նպատակ չունես, մի փանցես սեղսակորզում, գյանքը կամի պես ուզում է, գիտես ինչ է, ավտոն մոտոր ու պծածերը մենք մարմինին համար գրվում ենք, բայց մոտորն է, մոտորը պետք է աշխատի։ Ձեզ ինչն է խանգարում էստեղ։ Ինչ է նպատակը այս մեր ազգին, ինչ է Հայաստան ուր երթում է, ուր դեղ դա հավանքում, ուր երթում է, ինչ է այդիան, ինչ է, ուր երթում ենք, հետի է հանգարում, ես մարդերը չի հանգարում, ինձի մարդերը միտքերը հանգարում է, ես չեմ ասում փոխվեն, նորից իրենց անեն, քորձերին լավ անեն, այդ կան, քորձերին, որովհետև հիմա հին ձևով անում են, վերցնելով, ու ժողովուրդը որքան թույլ ունի, իրենց ձեռքը պիտի նայի, բայց ես այն նոր մի ձև գա տալով, այդ ժամանակ կարասկոր խանութ էր տալ հաց առնելու, որովհետև ասենք երկիրն է բոլոր աշխարհին համար, պրեզիդենտները մի հատ փողոց հաց առնելու չեն կարան գոր էր տալ, բա ինչու համար, ում պրեզիդենտներն ենք է ես ընծանադենը, որովհետև մի տեղ սխալ մի բան ըլնում է, վախենում են, հասկացար, որովհետև ընդհանուր այստեղ չես կարած մի մարդ գտնել, ուրախ, առողջ, հանքիս, իմաստ ունեցող մի կյանք, էդի պիտի փչացրի, հասկացար, բայց իրենց դեն սարկում են, բայց այդ նոր դալիս ես, դալիս ես նե, այդ ժամանակ դա շատ է վերցնում ես, որովհետև միտքը քոնն է, վերցրի, պրոբլեմ չի, այդ հանքիս դուրս կարասկոր էլ լալ, քայլել ժողովուրդին հետ, ու թորնիկի աչքը կարաս նայել, որովհետև վաղ մյուս օր թորնիկի տակով
Հոփանով պիտի խբարդի կամ պիտի տանջվի։ Դուք առնվազն 11 հոգի գտել եք, մարդիկ, որոնք ձեր պես են մտածում ու տենց են մոտենում։ Ինչպես եք պահում խումբը հեռվից հեռու, ժամանակ առ ժամանակ հանդիպելով։ Նույն բանն է, որովհետև մի նպատակ ունենք մենք, ես չեմ պահում, որոնա ուզեն կարան էլլալ։ Բայց մենք մեկ ընդում է ամիսներով չենք նվակում, բայց գիտեմ որքե հետ տեղն ենք, որովհետև մի նպատակ ունենք մենք, ու էդի անում ենք, ծավալի է կի, օրինակ, չէ արդոտուն չպայազիան գա, չէ միատ, էդի չեմ գիտեր, որ ինձ են է, էդի ժողովրդին չնորակալություն, բայց հիմա երազիստները լալով, ու ես մի 45 տարի մի պաներ դեսագյանքս, մի պաներ գիսվի, մի գտոր պաներից հասկանում եմ ու հասկացակ ես տեղը արզի գյանքը տալը, մի պանին գյանքը պիտի դաս հասկացար, դենց հերվից պուլտով սեր չլլար հասկացար, այդի ուրիշ մի պան, ես տեղ գա, ասենք աբրանք ներողություն, բայց դենց մարդը աբրանք լալով չեմ եմ, բայց գա հնարավորություն, դաղան գա, բայց սավալի է կի, ես որքան ովքեր են ինձեր են վերցնում, բայց մի հատ գենտրոն երաժիշտը իրա մեջ թափելը դեր ունի։ Այդ դառն թե ինչ կարա անեք հետո։ Բայց մի դեղ պիտի ներգայացրի կի ուրիշի դեսնի իրեն։ Ուրիշի դեսնի այդի գարան է կայլանել, հաջորդ սերնքում ոստահոպյում պիտի ունենա կի այո ես ագարամանել, մեր քորձերը այդի են, մեր քորձերը երդասարդին ձեստա քորձած իրա մեջից եգած պանին ոստահոպյում պերել, բայց ոստահոպյում պերելից հետո սկսում է պրոբլեմը։ Այդ մարդը մի դեղ պիտի փորձի իրա մեջը, պիտի թափի մի դեղ կի նորերը մտնան։ Այդ բայլ մենք մարդը լալով, հիմա այսօր կարող է 5 րոպե, 10 րոպե քեզի հետ խոսում ենք, բայց ինչ պիտի բայի մեզ ընկերը լալով, մեր միտքերն են։ Հասկացար, այդ ես կարող է մի տարի կամ 10 տարի իրարուսենք տեսնել, բայց 10 տարի հետո իրար հետ միանանք, նորից նույն դեղն ենք, կարող առաջ կացեր ենք, որովհետև գյանքը մենք մարմինը ու միտքը ամեն ինչ նկարում է, հասկացար, մի բան ուշ չի գա, մի բան տես աստղները անցանք հետո, մի բան չի վերջանում, հասկացար, ցավալի է կի ես ինչ ենք տեսնում, մեր ազգությունին ուշ նկարներն են, մենք հայը լալով այդիա միտք կարանք ներգայացնել մարդության համար, մաքուր օդ, մաքուր ուտելիք, հասկացար, մաքուր միտքեր, հայը լալով մենք շատ մեծ հնարավորություն ունենք, որովհետև մի բան դագավին ցարկված է, հնարավոր, Թուրքիան ասում է, Թուրքիան վերսացավ, Թուրքիան, Իստանբուլ սեմենտի մայրաքաղաք դարձավ, այդի շատ դժվար է հետ բերել։ Արդյոք սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության տոնն է, անկախությունը այս տարիները ինչ տվեցին, ինչ առան Հայաստանից, ինչ ավելացրին, ինչ պակասացրին։ Ես ինչ գիտեմ, ես իրենցով տոն անում են, մենք ցիգանք այդ տոնին մեջ, բայց նորից մենք հույսով ինձ սերվիս անելու սպասում ենք, որովհետև մեր նպատակը էդի է, հասկացար, ինձ համար քո մեջից սկսում է, քո մեջից ազատություն չունես, թուրսը ոնց ազատ պիտի ընդես, քո մեջը խափում ես, թե թուրսը ոնց ճիշտ մարդ պիտի դառնաս, հասկացար, այդ բաները ինձ համար բոլոր իմաստը մի բան մտածում ես մարդության համար, իմաստը գերմանացին քեզի անվերջ պահելու համար քո ազգը, պիտի ազգա կի թուն իրեն մտածում ես, իսպանացի լինի, աֆրիկացի լինի, պիտի ազգա կի այս ժողովուրդը, այս ազգը մարդության համար իրեն կյանքերին տվեր են, այդ ժամանակ մեր ազգը անվերջ կարա մնալ, կարա արև դառնալ, օրինակ ես ինքներս տենց եմ ուզում, 75 միլիոն թուրքի մեջ մի ձևով պիտի կանգնես, բայց այդ մի հատ թուրքից 10 անգամ լավ պիտի ընդնես, կի կարաս քեզի պետ կունենան, հասկացար, աղբերը սա դենց էր, բաբա սա դենց էր, բոլորը սա դենց են, հայերը դենց են հետ, նույն ձևով օրինակ ամերիկան ջազ սևերը, չէ, ջազ երաժշտությունով, սպորտով, դենց կանգնում են, մի բաներ անում են, մեկը իրենից լավը չի կարող անել, այդ դրամատությունին բերել
Garzem ammenen arze kavur canavar ne voro vede poh poh ses asler mit kutunes poh ne ornak tun az az zogovurt varzisunu mes urisin uris mart megin aideyin reklam aner bu kurbanis memna polda et zragilner perumen tursis ha lave mi ankamis amar lave mi format sovormes gazmagerbutyun sa bange hedo tun ins abusen ինչ համար դալիս էս ու այդ մարդուն ռեկլամ անում ես, մեմնա փող դալիս էս ու վերջում քո ազգը տա վարժում ու մեն ասում է է օքեյ ազգային երկ, նա ռուսը քրի անադեմ է, կամ աղսիկը մարայակերի ես երկի, կամ իտալացի գոշիկ սարկի, կամ ճապոնացին մայք են, չէ այդ նստիկ քոնը, մերը, ճապոնացին լավ է, անշուշտ լավ է, բայց ինչու համար ճապոնացին խոսում ենք, ինչու համար չալլազնամուրով որովհետե միաբ է իրան արերը ու որակով աշխարհը մարդության համար արել է այս օրները օթյուն հա դունո սալլադնավոն սիդիները ճունեմ բայց շատ եմ խոբարդում ու շատ ճիշտ ձևով մարդը իր ցանկը ու իր ազգին համեմունքն է մեծ լալով մեզ խոբարդելով աշխարհը ներկայացնում է դա համար շատ կարևոր է այդ դրամատուրգին փերել ժողովուրդը Գագաս, դու տարբեր երաժշտություն ես նվագում, Armenian Navy Band-ում, ո՞նց ես քեզ զգում, ո՞նց ես ընկալում երաժշտությունը, գաղափարները արտոյի գտնում են իրար։ Տարբեր երաժշտություն նվագում ես։ Տարբեր երաժշտություն նվագում։ Ես իմ ոնց ասած professional career-ս սկսել եմ Armenian Navy Band-ից 2007 թվականին Մատնի, մատնի, բայց ները ուտի մի պան ասեմ է դոշարնայիս, որով դա եսի շատ կարևոր է, տարպերի երաշտություն դենց սի ասկացար, դենց պան չի կար, ադոր համար ես ումպուս արկերին, մենք ավանգարդով, էդի քո միտքեր էդ քո համեմունգով ով ես, չի ուղություն չի դալիս է, երաշտություն, օրինակ յանքին մասին մարդ լալով, հայ լալով, կամ իրլանդացի կամ սպանացի լալով չես նայում, չէ մարդ լալով նայում ես, ինքնա ինձ համար կարևոր չէ, ինձ է նվակում է, նվակում է երաշխիքը իրա աբրած բանը, ներողություն կարողության։ Ուրեմն փոքր ժամանակ 11-2 տարեկանում քերրիս եկավ Ամերիկայից, Պարսկաստան, այժմ Պարսկաստանում եմ ես, ու լսեցի Արտոյի ստեղծագործությունները, իրա երգելը, իրա նվակելը, պերկաշն, դրամս, բառեր չունեմ հիմա ասելու, որտեվ այդ իմ կյանքը փոխավ այդ վարկյանից, որ իմացամ ինքը հայ ա ու նման մակարդակով, որ ինքը մեսթեր ա աշխարհում իր ինստրումենտով, իր մյուզիկով, իր մտածելակերպով, իհարկե այդիոլոժին և մտածելակերպը, երբ որ արդեն մոտիկից իրան հանդիպամ, ավելի շատ հասկացամ, բայց մյուզիկի մեջ արդեն էդի զգում իմ ես, որտեվ էդ ա իրական այդիոլոժին, պետք է մյուզիկով էլ կարողանաս զգաս էդի, որ ասելու բան կա լիքը։ Հետո արդեն բախտս բերեց, կարող եմ այդ ձև ասեմ, եւ շնորհակալ եմ Արտոյին, 2007 թվին հանդիպեցի իրան, այ հենց այս փողոցում, եւ իրան ասեցի, որ ուզում եմ գամ, հա, իրան բարևեցի, հա, քայլում էին իրանք, ասեցի Արտո ջան, եթե թույլ տաս, կամ նվակեմ, ուզում եմ կամ նվակեմ, այո, այդ հենց այդ իրիկուն արդեն գնացի, չնվակեցի, չնայած այդ իրիկուն, մյուս օրը արդեն նվակեցի, եւ ընդունվեցի խումբ, եւ դա այդ իմ կյանքը փոխեց իսկականից, մտածելակերպով, երաժշտության մասին մտածելով, ինքս ինձ ավելի սկսեցի գտնել, եւ ավելի ոնց որ այդ շղթանները ազատվավ իմ մեջից, ու տենց առաջ եմ գնում, ու Արտոն ինքը նենց մարդ ա, որ ինքը ապագան ա տեսնում, հա, ինքը ապագան տեսնում ա, եւ շատ շատ ուժեղ էներգի ունի եւ իր խոսքերը փոխում է ամեն ինչ, շատ շատ ուժեղ է, սարեր կարող է գտնել։ Էսի ամենն լավ օրինակն է, հասկացար, մի մարդ թող սկսում է, բայց մի մարդով չի վերջանում, ես իսկականից խոբարդում եմ, իսկական դենց եղավ, ու հասկանում ես, մի մարդ կարող է վաղ մյուս օր ինքը ուրտեղ պիտի դանի, դոր համար ես մեր հանդիպումը մեր ազգությունին ուշ նկարն էր, որովհետև ազգությունով ապրում ես, հետոնց այդ տեղն են, բայց ուշադիր չես լում, չես տեսնում, բայց մարդը դենց
ինքը վստահությունով սիր դպած գալիս են, ասում եմ, օքեյ, եկու։ Այդի է մեր իմ կորձ, մի ձևով հնարավորություն տալ։ Բայց այդ իրեն վաղ մյուսօր ուր պիտի հասնի, այդտեղ մի գդոր ես ա իրեն հույս տվերեմ, ինձ համար ես կորձս արել եմ։ Ամեն մարդ այդ ձևով մյուսին այդ տենց գիսվի, շատ հանգիստ մարդ ժողովուրդ ու աշխարհը շատ հանգիստանա, հասկացա։ Անտո, իսկ նոր նախագծի մասին ինչ կասեք, ավատրիո, ինչի մասին է այդ նախագիծը, երեք կայացած շատ սիրելի, շատ տարբեր երաժիշտներ, Վագնայրա պետք է։ Ես ինչ է, այդոնց տենց գենտրոնը Armenian Navy Band է, բայց մեկ-մեկ օրինակ ուզում եմ, օրինակ իրենալ, մի անգամից իրեն միտքը խառնել չէ, մի հատ նստի, մի հատ համեմուն գա, կարող է մի բաներ վարձվածես, որովհետև միտքերին, բայց անգամ հետո ինձ համար կարևորը իրեն հանգիստ հնարավորությունը տալ, որ վստահություն կա։ Կամ մեկ-մեկ ուզում եմ խումբի մեջ մի անգամից ուրիշ մի քույներին կարանք մտնել ու այդ ազատությունը ադոր համար փոքր խումբ ունես, որովհետև Armenian Navy Band-ը, օրինակ Հայաստանը կառավարողներին համար շատ-շատ լավ օրինակ է, որովհետև մեծերնից կան, օրինակ կարող է իր կորձիկով ամենեն ուժեղը չի, բայց ուրիշ մի աշխատանքով իր դեղը ամենեն կարևոր դեղն է, հասկացար, բայց սենց բալանս անում է, բայց երբ դարձնում ես փոքր խումբ, այդ ժամանակ բոլոր մարդերն իրենց դեղին ղեկավարը ու տվելը պիտի հասկանան, բայց օրինակ այդի մենք Armenian Navy Band-ին մեջ շատ ենք անում ու աշխարհը չես կարած գտնել շատ տենց խումբ, 14-13-14 հոգի, մի անգամից տենց ուրիշ տեղեր ու ազատ այդ մոմենտ ռեակցիա պիտի անեն։ Մի քանի տարի առաջ շատ լավ տեղ կար ավանգարդ ֆոլկա։ Այո։ Շատ հաճ։ Այո, այո, էդի ամաս։ Դուք չեք ուզում նորից տենց մի տեղ ստեղծել այստեղ։ Հա, բայց էդի ես էդ ինձ ասեմ տենց էդ դիպով ստամոքսում ենց մարդերից չեմ, հասկացար։ Էդ տիպի փող չունենք մենք մի անգամից նստենք տենց։ Էդի մեկը բիդանի, հա, բայց էդ տիպի մի տեղ փողը բերի, հա, այդ ավանգարդ փողը նվակում ենք երկու ամիս տեղ չի գար։ Անչպես կպել է, բայց այդ մտածողություն ունեցող չի գա ու կամ այդ միտքերը հասկացա, որովհետև գլոբալ շուգան չեն հասկանում։ Մինակ տեսնում են Հայաստանի կողմից, ամենեն շատ իստե Ռուսաստան այդ ձևով։ Ընդհանուր այդ ծրագիրին մասին համարը խոսում են, ասում են, վերջում այդ The Voice-ը, բանը Հայաստանից այն է, վերջում դարձավ Գյումրի ու Ղարաբաղի Երևանի ֆուտբոլի թիմի մեջ, այսինքն մենք ասենք, մենք կորձերին լավ ենք, միավոր այդ միավոր ելի քեսի։ Անսպասելի էր ձեր համար։ Այո, որովհետև ես իմ ազգս մի կտոր դա հոր կարծում էի, հասկացար, մենք ազգը լալով ծեսակորձով ազգ ենք, չես կարած այդ տիպի մի միտքով, հասկանում ես տենց ամեն մարդ ֆուտբոլիստ կամ տրեյներ ըլում է, կամ մի անգամից երաժիշտ դառնում եմ, մի օրից տենց, մի վարյանից, բայց քո 45 տարի կամ կարևոր չի, կամ սկսում են բաներ ասել, տենց այդ բաբայից փող վերցրել, գիտես ինչ է, այդ մարդերում բարևն է ասես նորից վատ, որովհետև իրենց բացատրում են, ես այդ տիպի մարդը լայի, հասկացար, մեկը ողնաշարը ջարդվեր է, մեկը ասում է ավուշին, մեկը գալիս ասում է, դեկտեմբերին մենք Kodak Center համերգ պիտի տանք Ամերիկա, ասում է, էդի քո երազանքը դե, ցուն չես ագարած դոմս առնել քայլել։ Էս ուրդեղից, հա, էդ միտքը շատ դժվար է, հասկացար, մի գենտրոն բերել, բայց մի գազմագերբություն, մի ձևով առաջարկի, էս 100% վստահ եմ, էդ լավ միտքերը սենց առանձին դուներնին մեջ նստում են ու իրենց այդ թուրսին հետ կապ չունեն, բայց մի հատ այդ ձևով մի հատ միտք 100% զգում եմ, այդոնց թուրս պիտի կան, հանգե հետո իստե միտքերը պիտի կա, հաջորդ սերունդին նա այդ վստահությունը գուկա, ես վստահ եմ, վստահ չստում
Ինչու կամ էստեղ։ Ինչու պիտի կամ։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Երիտին հետե հատարնանա, երիտին հետե հատարնանա, երիտին սապա հատարնանա, երիտարնանա, երիտին հետե հատարնանա, երիտին հետե հատարնանա, երիտին սապա հատարնանա, երիտարնանա, Navy Band, Արտո Թունջ Բոյաջյան և Գագիկ Խուդավերդի։ Շնորհակալություն, որ Սիվիլնետի հետ եք տեսնում։